Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը պատրաստակամություն է հայտնել ամբողջ ներուժով ու գործիքակազմով աջակցել Հայաստանին հաղթահարելու կորոնաճգնաժամը։ Հայաստանի խնդրանքով բուժազնակազմ կուղարկի նաև հարևան Վրաստանը։ Վարչապետ Գրիգորի Գախարյան այսօր կառավարության նիստում ասել է, որ ամենօրյա կապի մեջ է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Կորոնավիրուսի դեմ պայքարում Գախարյան կարևորել է փոխադարձ աջակցությունը։ Օրեր առաջ էլ Հայաստանին աջակցելու պատրաստակամությամբ էր հանդես եկել Վրաստանի հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրյան Գամկրելիձեն։ Լիտվայի կառավարությունը ևս որոշել է Հայաստանին աջակցել։ Այդ երկրի արտաքին գործերի նախարար Լինաս Լինկևիչուսը Թվիտերում գրել է, որ կառավարության որոշմամբ Հայաստան կայցելի բժիշկների և փորձագետների թիմ։ Լինկևիչուսը գրառման վերջում հայերեն ավելացրել է. «Միասին հաղթահարելու ենք ամեն փորձություն»։ Կորոնաճգնաժամը և դրա հետևանքները հաղթահարելու նպատակով Հայաստանին ֆինանսական աջակցություն կտրամադրի նաև Եվրամիությունը, ընդհանուր առմամբ 51 միլիոն եվրո։ Միացյալ Նահանգները ևս օգնության ձեռք է մեկնում Հայաստանին։ Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսի խոսքով COVID-19-ի դեմ պայքարում Հայաստանին կհատկացվի 5.4 միլիոն ԱՄՆ դոլար, որից 1 միլիոնը լաբորատոր կարողությունների ամրապնդման համար։ Եվրախորհուրդն էլ հայտնել է հասցեական աջակցության մասին։ Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում վիրուսի տարածումը կանխելու նպատակով ԵԽ-ն նվիրաբերել է բժշկական համազգեստ, շնչառական դիմակներ, թթվածնային գեներատորներ։ Կորոնավիրուսի դեմ պայքարում ձախողումներին երեկ անդրադարձել է ՀՀ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Ստեղծված իրավիճակը նախարարը համեմատել է պատերազմի հետ, նշելով, որ թշնամուժերն անհայտ էին։ Անկեղծ դիտեմ ձեզ հետ և միգուցե նաև ներողություն խնդրեմ որոշ սխալների համար, որոնք կամ ատեղի են ունեցել։ Հայաստանը 1 միլիոն բնակչի հաշվարկով կորոնավարակի ցուցանիշով տարածաշրջանում առաջատարն է։ Հայաստանին հաջորդում է Ռուսաստանը, այնուհետև հարևան Իրանը։ Աշխարհում այս պահի դրությամբ կա 7.482.000 վարակված մարդ, 419.000-ը մահվան ելքով։